Եթե դու ունես նևրոտիկ խանգարում հարգելիներս, բաց մի թող այս հոլովակը, որովհետև այնքան կարևոր բաներ եմ ասելու այս մի քանի րոպեների ընթացքում, որ շատ հնարավոր է շատ արագ բուժվի քո նևրոզը։ Իհարկե սկսում ենք այնտեղից, որ հիշում ենք, որ նևրոզ հասկացություն գոյություն չունի, կոչվում են նևրոտիկ խանգարումներ այդ խմբի հիվանդությունները, բայց որպես սլենգ մենք բժիշկներս օգտագործում ենք դա։ Ինչևէ, անցնենք առաջ, ուրեմն հարգելիներս։ Ես ասելու եմ 5 կետ, թե ինչ խոչընդոտող գործոններ կան, որ ձեր նևրոզը այդպես էլ չի բուժվում։ Ուրեմն գործոն համար առաջին։ Մարդը տառապում է տարիներով ու տենց էլ չի հասկանում, այսինքն նույնիսկ եկավ հասկանա, բայց չի համոզվում, որ իր մոտ նևրոտիկ խանգարում է, ինչի, որովհետև այո, ունի անընդհատ այդ սրտի պրոբլեմա, անընդհատ սրտխփոթ, զարկիական ճնշման բարձրացում, միգուցե աղիների խնդիր ունի, միգուցե շնչառական ինչ-որ խնդիրներ եւ այլն, ու չէ, պետք է ես գնամ թերապևտի մոտ, թերապևտ էլ չմնաց, գնաց, այս թերապևտին բոլորը ասում են, այ մարդ ձեր մոտ նևրոտիկ խանգարում է, ինչ-որ մեկն էլ ուղղակի ասում է սթրեսը, հա, մի խոսքով բրդում են այս մարդուն դեպի հոգեթերապևտի դուռը, բայց չէ, ինքը ուզում է ամեն դեպքում այդ թերապևտի մոտ բուժվի, քարը թափեք ձեր փեշից եւ գնացեք այո հոգեթերապևտի մոտ հարգելիներս։ Եթե դուք տարիներ շարունակ բուժում եք ինչ-որ մի թերապևտիկ հիվանդություն իբրև թե, հա, բայց դա այդպես էլ չի բուժվում, այստեղ ուրեմն պետք է հասկանալի լինի ձեզ համար, նույնիսկ տարիներ չէ, եթե 1.5-2 ամսից ձեր մոտ լավացում չկա, նշանակում է մենք պետք է հասկանալ, միգուցե ուրիշ մասնագետի ես պետք է դիմեմ, բայց որպես կանոն մեր սիրելի բոլոր թերապևտներն էլ ասում են, այ մարդ քո մոտ նևրոզ է, էլի ինչ ես ուզում, չնայած որ շարունակում են գրել այդ բետա բլոկերները եւ այլն, բայց ինչևէ։ Ինչ եմ ուզում ասել հարգելիներս, եթե մի անգամ հետազոտվեցիք, տեսակ, սիրտը նորմալ է, աղիները նորմալ է, ճնշումը հա, պարբերաբար բարձրանում է, բայց որպես այդպեսին ես հիպերտոնիկ չեմ։ Մի խոսքով, ոչ մի բան էլ չի մնացել, ամեն ինչ հետազոտել եմ, սա նորմալ է։ Գնացեք հոգեթերապևտի մոտ հարգելիներս, որովհետև այնտեղ է ձեր բուժումը, հասկանում եք, տարիներով նստելով, սպասելով այդ թերապևտի կաբինետի մոտ ձեր մոտ ոչինչ տեղի չի ունենա, որքան էլ որ դուք չեք ուզում ընդունեք, որ չէ, այնուամենայնիվ ձեր մոտ նևրոտիկ խանգարում, ասում է, այն աղիքներս, ինչ նևրոզ, այո, աղիները շատ անգամ հենց դա կապված են նևրոտիկ խանգարումների հետ եւ այո, շատ դեպքերում սիմպտոմ են նույնիսկ։ Երկրորդ, հարգելիներս, ես առանձնացրել եմ միջազգ, սա իմ դիտարկումներն են, խնդրում եմ սա ֆիքսել։ Ուրեմն, եթե ձեր նևրոտիկ խանգարումը բուժում են 1-1.5 ամիս ու ոչ մի դրական փոփոխություն չունեք, ուրեմն ստեղ ստոպ։ Անհրաժեշտ է վերանայել բուժման սխեման եւ ինչու՞ չէ, նաեւ բժշկին, ինչ որտեղ, չեմ ասում հաստատ, բայց միգուցե։ Որովհետև որպես կանոն ամիս ու կես հետո, հատկապես դեղորայքային բուժումից, պետքա որ ձեր վիճակը բավականին թեթևանա հարգելիներս, ինչ ունեք, չգիտեմ, խոճապային գրոհներ ունեք, միգուցե դեպրեսիվ խանգարում է, միգուցե տագնապային այլ խանգարման տեսակ է, միգուցե սոմատոֆորմ խանգարում է, այսինքն ինչ-որ օրգան համակարգի նևրոզ է, հա, առաջվա տերմինով ասած։ Ինչ էլ որ լինի, դուք գոնե պետք է ամիս ու կես հետո թեթևություն ունենաք։ Եթե չեք ունենում այդ թեթևությունը, ուրեմն փոխում ենք։ Լավ։ Ուրեմն երրորդ, երբ մարդը հույսը դնում է մենակ դեղորայքի վրա։ Սա շատ խոչընդոտող գործոն է, ինչու նևրոտիկ խանգարումների համար, որովհետև դեղորայքը նևրոտիկ խանգարումների համար ինքը պանացեա չի, ինքը լիարժեք ձեր նևրոզը չի բուժի, ես ասեմ հարգելիներս, որովհետև դեղորայքը ինքը թույլ է տալիս, որ ձեր գլխուղեղի նեյրոֆիզիոլոգիան վերադառնա հին կարգավիճակին, ինչ եղել է մինչև ձեր նևրոտիկ խանգարումը։ Ինքը տալիս է ձեզ հնարավորություն, որ դուք կարողանաք վերանայեք ձեր կյանքը, ձեր սովորությունները, ձեր կախվածությունները, ձեր միջանձնային հարաբերությունները, միգուցե աշխատանքը եւ շատ բաներ ձեր կյանքում ունենաք ժամանակ վերանայելու, որպեսզի էլի չընկնեք այդ նևրոզի գիրկը։ Որտեւ հա կարանք դեղը խմենք, անջատենք մեզ, բայց շարունակենք գնանք զզվելի աշխատանքին ու տենց դարի շարունակ հասկանալի է, որ այդ երկրորդ էպիզոդը այդքան էլ չի ուշանա, ինչքան էլ որ դուք դեղորայքով հանգստացրել եք։ Եվ հետեւաբար, այո, միացնում ենք հոգեթերապևտիկ աշխատանք հարգելիներս, ինքներդ ձեր հետ աշխատանք։
Ոչ բոլոր մարդիկ են իհարկե ենթակա հոգեթերապևտիկ աշխատանքի կամ մարդկանց կատեգորիա, ով որ պիտի մենակ դեղորայքով բուժվի, բայց շատերը այո ունեն այդ ռեֆլեքսիան, կարողանում են իրենց մեջ նայել, քննադատել, ինքնակննադատություն անել եւ այո հանդիպել այդ ոնց ասեմ ցավի պատին եւ կատարել այո այդ փոփոխությունը իրենց կյանքում։ Ու այս դեպքում մենք հասնում ենք հաջողության շատ լավ։ Ովքեր որ ցանկանում են հոգեթերապևտիկ խորհրդատվություն, այդ թվում նաեւ բուժման ողջ փաթեթը հարգելիներս, կարող եք դիմել ինձ աշխարհի տարբեր երկրներում ապրող հայերի հետ, ես իհարկե աշխատում եմ, անցկացնում եմ on-line հոգեթերապևտիկ խորհրդատվություն, սեանսներ, կարող եք կապ հաստատել հետևյալ համարի միջոցով WhatsApp-ի, խնդրում եմ ինձ մի զանգեք, թողեք ձայնային կամ գրավոր հաղորդագրություն, ես անպայման առաջիկա օրվա ընթացքում կպատասխանեմ հարգելիներս։ Այնպես որ այս կետը մի անտեսեք, սա շատ կարևոր է, շատ, որպեսզի չկրկնվի։ Անցնենք առաջ։ Ուրեմն հաջորդ խոչընդոտող գործոնը, երբ այո, միգուցե դուք ճիշտ բժիշկ եք ընտրել, ճիշտ դեղորայք եք ստանում, բայց եւ որ լավ եք, արդեն ասենք անցել է ամիս ու կես հետո արդեն շատ լավ եք, աղնապ չունեք, հանգիստ ձեր համար, ասենք բժիշկ ասել է 2 ամսից զանգի մի հատ արի կամ մի անանք, հա, դե լավ է։ Այսինքն, երբ դուք compliance չեք պահում, երբ չեք անում բժշկի ասածները, նաև այցելության առումով, կամ խմիչք եք օգտագործում, կամ նյութեր, որոնք որ ընդհանրապես հակացուցված դեղորայքի, միգուցե եթե դեղորայք ստանաք դեղորայքի հետ, այսինքն, եթե չեք պահում, եթե չեք համագործակցում բժշկի հետ ու չեք պահում այդ բժշկի ցուցումները, այսպես ասած, դեպքում որտեղից ունենաք հաջողություն, հետո գալիս եք ասում վախի լավ չեմ։ Հենց այդպես լավ չես, որովհետև չես արել են, ինչ որ պայմանավորվել էինք։ 5-րդ կետ, եւ որ ամենավտանգավոր կետերից մեկը հարգելիներս, երբ դուք ինչ եք անում ուրեմն։ Չգիտեմ ինչ պատճառներով, միգուցե խնայում եք այդ սեանսի վրա, միգուցե չեմ անում, ժամանակի առումով եք, ասում եք ժամանակ չունեմ եւ այլն, այսինքն սա կոչվում է ռացիոնալիզացիա, ինչ որ ձեւով արդարացնում եք, որ չէ, չեմ կարող կապ հաստատել բժշկի հետ, արի ես ինքս հանեմ դեղորայքը։ Եվ դուք ինքնուրույն եք փորձում դեղորայքը հանելու, հոպ, ստե թակարդ կա։ Եվ այստեղ անպայման ուզում եմ շեշտել հարգելիներս, եթե դուք ինքնուրույն հանեք դեղորայքը, դուք կունենաք սրացում ու հələ մի բան էլ ավել, ձեր սիմպտոմները կվերադառնան ու շատ ավելի ինտենսիվ ձևով, քան սկսվել էին։ Այնպես որ մի խնայեք ժամանակ եւ այլ ռեսուրսներ, միացեք ձեր բժշկին ու թող ինքը հանի ձեր դեղորայքը, լավ։ Այսքանը հարգելիներս, ես կարծում եմ շատ օգտակար էր իմ հոլովակը եւ եթե ձեզ դուր եկավ, խնդրում եմ լայքեք, տարածեք, բաժանորդագրվեք, գրեք ձեր հարցերը եւ իհարկե շատ ոնց են ասում առատաձեռն մարդկանց կարող եմ նաև առաջարկել լինել իմ ալիքի, ոնց են ասում, հովանավոր, այո, այնտեղ լինքի տակը որ նայեք նկարագրության բաժնում հովանավորություն լինք կա, կարող եք անցնել ու դառնալ իմ ալիքի հովանավորը, ես շատ շնորհակալ կլինեմ ու ինչ որ ձեր որոշակի ռեսուրսներ փոխանցեք իմ ալիքի զարգացման համար։ Եվ դա կլինի ձեր շնորհակալության էկվիվալենտ, ինչպես նաև ասացի, լայքելը, տարածելը եւ այլն, որովհետեւ այս հոլովակը կարող այո շատ մարդկանց շատ օգտակար լինել։ Եվ իհարկե բաժանորդագրվիր իմ ինստագրամյան ալիքին, որտեղ ես տեղադրում եմ համարյա թե ամեն օր փոքրիկ հոգեթերապևտիկ ինֆորմացիա եւ կարող ես հետեւել այնտեղ նաեւ իմ անձնական կյանքին։ Այս ամենի լինքերը հարգելիներս կփակցնեմ նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնում։ Բոլորին մաղթում եմ առողջություն, ինչպես ասացի, խորհրդատվության համար կարող եք գրել։ Լավ եղեք։